Իրազան հրատարակչության եթերում լուրել ադվոկատն սկսում է իր աշխատանքը բարձրացնել։ Նախագահի նախկին Թեկնածու Վարդան Սրճակյանը 2 ամսով կալանավորվել է մանրամասնորեն տեսանյութում։ Վարդան Սրճակյանը կասկածվում է ԱԻՄ նախագահ, նախագահի Թեկնածու Պարուհ Հայրիկյանի նկատմամբ հունվարի 31-ին կատարված մահախորցին առնչություն ունենալու մեջ։ Ըստ ամենայնի նրան մեղադրանք է առաջադրվել Պարուհ Հայրիկյանի նկատմամբ իրականացված սպանության փորձ պատվիրելու համար։ Նախագահի Թեկնածու Պարուհ Հայրիկյանի դեմ մահապորձը կատարելու կասկածանքով դեռ նախագահական ընտրաշավի օրերին ձերբակալվել էին Սամվել Հարությունյանը և նախկինում թմրամիջոցների ապօրինի շրջանառության համար դատապարտված Խաչատուր Պողոսյանը։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ երկուսն էլ մասնակցել են Սետրակյանի բնակարանի վերանորոգման աշխատանքներին, եղել են նրա թաղակիցները, ինչը չէր հերքում նաև էպոսագետը։ Դեռ փետրվարի 11-ին Երկիր Մեդիայի եթերում երկրի հարցը ծրագրում Վարդան Սետրակյանը հայտարարել էր, որ ընտրություններից հետո, երբ մեկնեն նաև դիտորդները, իրեն կձերբակալեն։ Նույն հարցազրույցում նա հրապարակել էր մահապորսի իրականացման մեջ կասկածվողների հետ այլ առնչություններ ունենալու մասին փաստեր։ Ողջ նախորդ օրվա ընթացքում պարբերաբար տեղեկություններ էին հրապարակվում, որ խուզարկություններ են կատարվել նրա բնակարանում, հետո էլ գրասենյակում։ Իսկ մեր թղթակցի հետ զրույցում Վարդան Սետրակյանն ասել էր. Կձերբակալեն, թե չեն ձերբակալի, իրենց ծրագիրն է, ես զբաղվում եմ իմ գործերով ու այնպես չէ, որ նստել սպասում եմ, թե ինձ երբ են ձերբակալելու։ Տեղական լրահոսից. Հրազդան քաղաքի ողջ մայթերն ու փողոցները ողողված են ջրերով։ Չնայած այս տարի ձմեռը բարեհամբույր գտնվեց հրազդանցիների նկատմամբ, համեմատաբար մեղմ էր, այնուամենայնիվ իրենց զգացնել է տալիս գարնանը։ Հրազդանում ձմեռն ինչպես միշտ ձնարատ էր, այդ առումով այս տարին էլ բացառություն չէր։ Քաղաքապետարանը ձեռնարկեց քայլեր, մաքրեց ձնից քաղաքի գլխավոր պողոտաները, բայց քաղաքի մի շարք փողոցներ ու մայթեր մնացին բարձի թողի։ Գարնանտակության հետ մեկտեղ չմաքրված փողոցներն ու մայթերը ողողվեցին ջրերով։ Ձյուն հալչում է, իսկ ջուրը գնալու տեղ չունի։ Միկրոշրջան թաղամասը վերածվել է փոքրիկ Վենետիկի, կատակում են բնակիչները։ Նշված թաղամասերում բացակայում են նաև մայթերը, որոնց պատճառով մարդիկ անցնում են փողոցի մեջտեղով, անցնելով ջրերի միջով և աղոթելով, որ մեքենայի տակ չընկնեն։ Գրեթե ամեն գարնան բնակիչները շապատներով կանգնում են նման խնդրի առջև։ Գարունն իր հետ բերեց նաև նոր խնդիրներ, բազմաբնակարան շենքերի տանիքները կաթում են։ Կենտրոն 1 համատերությանը պատկանող 47 շենքի բնակիչները կրկին տհաճ փաստի առջև են կանգնել։ Մի քանի տարի առաջ բնակիչները գումար հավաքեցին և վերանորոգեցին շենքի տանիքը, որն ամեն գարնան կաթում է, շարքից հանելով բնակարանները, սակայն տանիքն իմ նովին վերանորոգելու կարիք ունի։ Բնակիչների խոսքերով բազմիցս դիմել են համապատասխան մարմիններին։ Մենք մեր ուժերով հավաքեցինք, մի թեթև վերանորոգեցինք, նորից նույն վիճակն է, սենց մինչև երբ կարելի է ապրել։ Ում եք դիմել։ Թաղապետա ինչ ա գիտի, քաղաքապետարանը գիտի, որ մեզ ասեցին առաջի հերթա 47 շենքը, մենք էլ արխայինինք, թե կգան կսարքեն, բայց ոչ մի ձեն, ոչ մի բան։ Ամեն տարի գարուն լավ կլինի, արդեն կվերանորոգենք, այդ գարունը լեշենքին գարուն չկա երևի։ Ինչպես նշեց Կենտրոն 1 համատիրության կառավարիչ Թարվերդ Բակրատյանը, ինչ որ ծրագրի շրջանակներում, թե այս շենքի և թե թիվ 31 շենքի տանիքները պետք է վերանորոգվեն, սակայն ծրագիրը չիրականացավ, տանիքների վերանորոգումն էլ հետաձգվեց, մնաց այս տարի, տեսնենք քաղաքապետարանը երբ և ինչպես կշահի ծրագիրը։ Դե տանիքը ներգրավել են ծրագրի մեջ, ծրագրի շրջանակներում պետք է կատարվեր, ուղղակի անցած տարի ծրագիրը չեղավ, հիմա այս անցած տարվա դեկտեմբեր ամսին նորից ներկայացվել է 47 շենքի տանիքը, դրա հետ միաժամանակ 31 շենքի, առաջի երկրորդ մուտքը, որ էլի անբավարար վիճակում են, կարիք ունեն վերանորոգման, մենք ներկայացրենք, որտեղ դա պահանջում են մեծ գումարներ, դե հիմնականում տանիքները վերանորոգված են թաղամասում, 95%-ով արված են, այս երկու տանիքների խնդիրն է հիմնականում, նու հետո երևի այս տարվա ծրագրի շրջանակներում կկատարվի։ Տիկինջենյան ամուսնուն է խղճում, թոշակարու և Հիվան տղամարդն ամեն անգամ շենքի տանիք է բարձանում ձյունը մաքրելու, որպեսի հալվող ձյունը չթրչի բնակարանը, սակայն ջուրն հասցնում է թրչել և բնակարանը, և փչացնում տան պատերը։ Ջուրը իմ տունը լրիվ, Վաղնիկ, Միջանսկ, Խոհանոց, բոլորը ջուր է լցում, շատ արագ։ Նույն է 8-ն է, նույն է 9-ն է, 9-ին բնակիչ չկա, այդ բնակիչն էլ թողել է, բալանին էլ չի տվել հարևաններին, որ գոնե բացել են դիամանտին է։ Բազմաթիվ անգամ ղեկավարությանը ասել եմ, քաղապետը շատ լավ գիտի, դրել են հերթի, 4 տարի նույն պատմությունն է, եկավ էս է առաջի հերթեր, բայց մի անգամից տեղափոխին 63-ը, 63 իզոլյացիա արին ու այդ օրվանից այսօր ոչ մի իզոլյացիա, ոչ մի տեղ չի։ Իսկ ամենից սարսափելին խոնավությունն է, որի պայմաններում ապրելն արդեն իսկ բնակիչների կողմից անհնար է։
Միջազգային լրահոսից Վենեսուելայի նախագահ Ուգո Չավեսը մահացել է։ Նա 58 տարեկան էր։ Այս մասին հայտնել է երկրի փոխնախագահ Նիկոլաս Մադուրոն։ Չավեսը երկար ժամանակ տարապում էր քաղցկեղով։ Վերջին երկու շաբաթներին բուժվում էր Կարակասի զինվորական հոսպիտալում։ Վենեսուելայում իջեցվել են պետական դրոշները։ Վենեսուելայի իշխանությունները հայտարարել են, որ նոր նախագահական ընտրությունները կկայանան առաջնորդի մահից հետո 30 օրվա ընթացքում։ Փոխնախագահ Նիկոլաս Մադուրոն մինչև նոր նախագահ ընտրվելու պահը կիրականացնի երկրի ղեկավարի լիազորությունները։ Թուրքիայի մայրաքաղաք Անկարայում բռնկված հրդեհի պատճառով 680 խանութ է վնասվել։ Հրդեհը բռնկվել է տեղի ժամանակով կեսգիշերին, մոտ Յունուս Էմրե շուկայում, որը հայտնի է ռուսական շուկա անվամբ։ Զոհվածների և վիրավորների մասին հաղորդագրություն առայժմ չկա։ Հրդեհի հավանական պատճառներից մեկը կարող է լինել հրկիզումը։ 10,000 քառակուսի մետր մակերես ունեցող շուկայում գործել է շուրջ 680 խանութ։ Բուկմեյքերները Ռոմի պապինջությունների մասնակցող բոլոր կարդինալների համար գործակիցներ են սահմանել և խաղադրույքներ են ընդունում։ Ներկայացված է 37 կարդինալ, որոնց տարբեր գործակիցներ են սահմանել բուկմեյքերական ընկերությունները։ Ի դեպ նշեմ, որ հավանական թեկնածու է համարվում կարդինալ Պիտեր Տուրսկոն։ Այլ թեմաներից։ Շների արգու վաճառքը չի կարգավորվում օրենսդրությամբ։ Վերնիսաժում վաճառվող այս կենդանիներից որևէ մեկը չգիտի, թե ինչ է իրեն սպասվում։ Հայաստանում կենդանիների արգու վաճառքը օրենսդրությամբ չի կարգավորվում։ Իսկ այն, որ դա դարձել է ոմանց համար օրվա ապրուստի միջոց, անհելքելի փաստ է։ Հիմա չեն գնում, շատ ժամանակ նվիրում եմ, ես հենց հիմա շներ ունեմ, ձակուկներ, որ նվիրում եմ։ Շարպեին նվիրում եմ։ Ռուզաննա Դիլոյանը արդեն չի հիշում, թե քանի տարի է զբաղվում շների վաճառքով, բնակարանային պայմաններում 4 տարբեր ցեղատեսակի շներ է խնամում։ Շուկայ է բերում միայն ձագերին և վաճառում է սիմվոլիկ գներով մյուսներին կեր գնելու համար։ Վերնիսաժում շան ձագերի գինը ցեղատեսակով պայմանավորված տատանվում է 10,000 դրամից մինչև 5,000 դոլարի սահմաններում։ Քրիստինե Ասլանյանը վաճառում է և կատուներ, և շներ, սա նրա համար ապրուստը հոգալու միակ միջոցն է, ցավում է, որ շատերը շուն գնելիս նրանց խնամելու համար չունեն համապատասխան գիտելիքներ։ Մարկա գալիս է փուճուր շուն ասում, բայց մտքափոխվում է ուրիշ շուն ընտրում։ Իսկ գնորդները շուն ցանկանում են ձեռք բերել հիմնականում երեխաների խնդրանքով։ Մեզ աղջիկս ուզում ա մինչ մեծոց, սրանք էլ ուզում են փոքրոտ ինչ-որ։ Հայաստանում շների արգու վաճառքով մտահոգված է նաև Փրկենք շներին հասարակական բարեգործական կազմակերպությունը։ Այս պահին ընկերությունում ապաստան են գտել 240 շներ։ Ընկերությունը պարբերաբար այցելում է նաև Վերնիսաժ։ Չեմ տեսել այնտեղ նորմալ առողջ շների, քանի որ շատ շուտ կաթից կտրում են ձակուկներին, որպեսզի միանգամից բիզնեսի դիմեն և վաճառեն։ Նունե Մեհրաբյանի չի բավարարում նաև թափառող շների նկատմամբ քաղաքապետարանի աշխատանքը։ Մենք դիմել ենք բազմից անգամներ քաղաքապետարան, առաջարկելով մեր միջոցներով հենց հայթայթած ստերիլիզացնենք մասսայական, քաղաքապետարանը ինչպես միշտ մերժել է։ Այսքանն էր այսօրվա լրահոսը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մեկ անգամ եւս հիշեցնում մեր կայքեջի հասցեն 3w.aztantv.am։ Մեր լրավակիր հասարանն է 0223 202 92։ Ցտեսություն։